Այսօր հունիսի 13-ին ախալքալակի մեծահասակների զարգացման կենտրոնում կանայք ճավախեթի ապագայի համար կազմակերպության նոր նախագծի շնորհանդեսներ, որի նպատակն է ծանոթացնել նոր ծրագրի մասին, որը կֆինանսավորվի People in Need կազմակերպության կողմից, ներկային ախալքալակի հասարակական կազմակերպության ներկայացուցիչներ։ Ծրագրի մեջ ներգրավված են ախալքալակի և Նինոց Մինդայի ընդհանուր հաշվով 5 համայնք, 3 գյուղ ախալքալակից, որոնցից են Կաստիկամը, Տուրցխը և Վաչյանը, և Նինոց Մինդայից 2 գյուղ՝ Հեշտյան և Մեծ Գյունդուրան։ Մանրամասնում է կանայք Ջավախեթիի ապագայի համար կազմակերպության տնօրեն Դալի Աղտգոմելաձեն։ Ես ուզում եմ ներկայացնել ձեզ մեր նոր ծրագիրը, որը սկսվում է ախալքալաքի շրջանում պետք է իրականացնենք Ջավախեթիում, հիմնականում ախալքալաքի 3 գյուղում և Նինոց Մինդայի 2 գյուղում։ Ընտրել ենք ամենամեծ գյուղերը և ուզում ենք, որ մեր բնակչությանը, ակտիվիստներին և նախագծի մեջ մասնակիցներին ներկայացնենք այն ինֆորմացիան, որը իրենց շատ կարևոր կլինի աշխատանք գտնելու համար։ Այսինքն մենք ուզում ենք ինֆորմացիայի բազա ստեղծել, որտեղ մենք կունենանք տվյալներ թափուր տեղերի մասին, նաև մենք կունենանք մեր ռեսուրսները, մարդկային ռեսուրսները, և կգիտենանք այն մարդկանց, ովքեր ուզում են աշխատանք գտնել, թե ինչ կրթություն ունեն, ինչ ունակություններին են տիրապետում, որպեսզի մենք կարողանանք իրենց տեղավորել աշխատանքներին։ Հիմնականում այս նախագիծը ֆինանսավորում է People in Need-ը, որը արդեն վաղուց է մեզ հետ համագործակցում է, և մենք ուզեցանք այս նախագծի շնորհիվ կարողանանք մեկ ընդհանուր կապ ստեղծել ոչ թե միայն մեր ոչ կառավարական կազմակերպությունների միջև, այլ նաև ղեկավարների հետ միասին, նաև ուրիշ ակտիվիստների հետ միասին, որպեսզի մեր աշխատանքը լինի միասնական, և մենք միասին մեր ուժերով ընդհանուր ինֆորմացիան տիրապետելով, նաև մենք ուզում ենք ընդգրկել օմբուդսմենին, ժողովրդի իրավունքների պաշտպանին, որպեսզի նա էլ մեզ հետ գործի, և մեր բնակչությունը, որը այսօր շատ խիստ կարիք ունի աշխատանք գտնելու համար, մենք իրենց հատկացնենք կարևոր ինֆորմացիաներ, որպեսի մարդկանց հոսքը Վրաստանից դադարի, որպեսի նրանք չգնան այլ երկիրներ աշխատանք գտնելու համար և տեղում կարողանան իրենց հացի փողը վաստակել և այստեղ մնալ իրենց ընտանիքներում։ Քանի որ մենք համարում ենք, որ երիտասարդները, այսինքն 18 տարեկանից, և սահմանափակում չկա, որովհետև կան մարդիկ, որոնք ունեն մեծ տարիքներ, բայց նրանք աշխատանքի ունակ են, ունեն այդ հնարավորությունները, և ինչու չի կարելի նրանց տալ շանս, որպեսզի նրանք գտնեն այն աշխատանքը, որը սիրով կկատարեն։ Այս ինֆորմացիան, որը մենք ուզում ենք ձեռք բերել և ունենք արդեն որոշ ինֆորմացիաներ, կտեղադրվի մեր ոչ կառավարական կազմակերպության Քալեբի Ջավախեթի Սմոմավրիսաթույս, այսինքն կանայք Ջավախեթի ապակայի համար մեր վեբ էջում կտեղադրենք, որտեղ նրանք կարող են մտնել, տեսնել նաև ինֆորմացիաներ, որտեղ վականսիաներ կա, այսինքն թափուր տեղեր կա, և որտեղ կա աշխատող ուժի պահանջը։ Մենք ուզում ենք երկար ժամկետի աշխատանքների մասին խոսել, և կապ պետք է ստեղծել ոչ թե միայն, ասենք, հիմնարկությունների հետ, որտեղ շատ ուշուշ է լինում թափուր աշխատանքներ, նաև բիզնես սեկտորի հետ, ասենք, պանիրի գործարան կարող է լինի, կարի գործարան կա, ասենք, գույքի գործարաններ կան, որտեղ ժամանակ առ ժամանակ պահանջ կա աշխատողների, և ինչու չէ, մենք կարող ենք առաջարկել այդ մարդկանց, որպեսզի նրանք իրենք գնան խոսել ղեկավարներին հետ, և եթե աշխատանք գտնեն, մենք շատ երջանիկ կլինենք, որ մեր միջոցով օգնենք այդպիսի մարդկանց։
Ծրագրի նպատակն է հանրությանը հասանելի դարձնել ախալքալակի մունիցիպալիտետի տարբեր կենտրոններում առկա թափուր աշխատատեղերի մասին։ Ծրագրի նպատակներից է նաև աշխատատեղեր հայթայթել այն երիտասարդների համար, ովքեր բարձրագույն կրթություն ստանալուց հետո վերադառնում են ջավախ և աշխատատեղի խնդիր են ունենում։ Հարկ է նշել, որ նախագիծն այլ ժամեր ունի կամավորներ, ովքեր կատարում են բազմաթիվ աշխատանքներ և օգնում։ Իհարկե նրանց հետաքրքրությունից նշում են կազմակերպությունից։ Ցանկությունը և հույսը մեծ է, որ այս նախագիծը կունենա մեծ հաջող ընթացք և շարունակական բնույթ։